Տեքստերը հակառակ գրելը եւ կարդալը խթանում է մտավոր ակտիվությունը, զարգացնում է ուշադրությունը եւ հիշողությունը։ Այս վարժությունը բարելավում է նաեւ լեզվական կարողությունները, քանի որ օգնում է նոր կերպով ընկալել բառերն ու նախադասությունները։ Եթե սկզբում դժվարանում եք, ապա սկսեք փոքր քայլերով։ Առաջին փուլ՝ փորձեք գրել կամ կարդալ հակառակ ուղղությամբ մի ավանք կամ երկվանք բառեր։ Օրինակ՝ տուն, նուտ, մայր, ռմայ, ջուր, ռջու, սալոր, ռոլաս։ Երկրորդ փուլ՝ անցեք ավելի երկար բառերի՝ ընկեր, ռեգնը, դպրոց, ցորպտ, աշակերտ, տրեկաշա։ Երրորդ փուլ՝ հիմա փորձեք գրել կամ կարդալ ամբողջ նախադասություններ։ Արմենը դպրոց է գնում, մոնք է, ցորպտ, ըներմա։ Գիրքը շատ հետաքրքիր էր։ Ռե, ռիքեր, թեհտահ, թաշ, էքրիգ։ Այս վարժությունը օգնում է գլխուղեղին աշխատել նոր կերպով, արագացնել մտածողությունը, զարգացնել տրամաբանությունը։ Եթե կարիք ունեք հիշողության զարգացման դասընթացի, դիմեք Կանա։ Մենք աշխատում ենք ինչպես առկա, այնպես եւ օնլայն ձևաչափով, ինչպես երեխաների, այնպես եւ մեծահասակների հետ։